Երևանյան երկխոսության երկրորդ օրը ևս հագեցած էր տարբեր թեմաների շուրջ քննարկումներով։ Բազմակողմ հարաբերություններ, փոփոխվող աշխարհակարգ, օրենքի գերակայություն, կլիմայի փոփոխություն, նորարարություններ, խելացի, ճարպիկ եւ ճկուն արտաքին քաղաքականություն խախտված աշխարհակարգի համար խորագրով պանելային քննարկմանը ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը ներկայացրեց Հայաստանի բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականությունը, անդրադարձավ դրա հիմքերին։ Նրա խոսքով Հայաստանը ավելի քան 30 տարի կախված է եղել անվտանգության մեկ աղբյուրից Ռուսաստանից եւ նրա հետ կապված կառույցներից, եւ շատերը կարծել են, թե դա բավարար է Հայաստանի անվտանգության ու տարածքային ամբողջականության երաշխավորման համար։ Երբ ժամանակը եկավ, այն կազմակերպությունները եւ երկրները, որոնք պարտավոր էին միջամտել, չմիջամտեցին կամ պարզապես չցանկացան դա անել։ Դրա հետևանքով ունեցանք Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտում, Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքից մոտ 200 քառակուսի կիլոմետրի օկուպացիա։ Այդ ամենն ակնհայտ դարձրեց, որ Հայաստանը պետք է դիվերսիֆիկացնի իր անվտանգային ռազմավարությունը։ Այսօր մենք ձգտում ենք Եվրամիության հետ խոր ինտեգրման, ավելի սերտ գործակցության Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ Հնդկաստանի հետ։ Ռուբինյանի խոսքով Հայաստանը փորձում է փոխել նաեւ ավելի քան 30 տարի պահպանվող տարածաշրջանային իրողությունները։ Այժմ մենք ունենք Հարավային Կովկասում երկարատև խաղաղություն հաստատելու բացառիկ հնարավորություն։ Ունենք յուրահատուկ իրավիճակ, երբ խաղաղության համաձայնագիրը համաձայնեցված է եւ անհրաժեշտ է այն ստորագրել ու վավերացնել։ Մենք ունենք պատմական հնարավորություն ապաշրջափակելու Հարավային Կովկասի բոլոր հաղորդակցությունները, ինչը կփոխի տարածաշրջանի ամբողջ պատկերը եւ անվտանգային ճարտարապետությունը։ Անդրադառնալով վերջերս խորհրդարանի Եվրամիության Հայաստանի անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրինագծի ընդունմանը, խորհրդարանի փոխնախագահը ընդգծեց, դա Եվրամիությանն ավելի մոտ լինելու Հայաստանի ժողովրդի ցանկության արտահայտությունն էր։ Քննարկման մոդերատոր Զբիգնև Պիսարկին մասնակիցներից Հունգարիայի արտգործնախարարին հիշեցրեց, որ Բուդապեշտ ամիսներ առաջ արգելափակել է Եվրոպական խաղաղության հիմնադրամից Հայաստանին աջակցության տրամադրումը ոչ մահաբեր զինատեսակներ մատակարարելու համար։ Նա հետաքրքրվեց, արդյոք այդ հարցի հետ կապված նորություններ կան։ 20 million non-lethal aid. Խոսքը 20 միլիոն եվրոյի մասին է։ Այն ոչ մահաբեր օգնություն է Հայաստանի բանակին։ Մենք ասել ենք, որ համաձայն ենք դրան, սակայն այս շատ փխրուն իրավիճակում, երբ կողմերը վերջապես մոտ են համաձայնագրի ստորագրմանը, հավասարակշռություն պահելու համար մեր խնդրանքն է, որ Եվրամիությունը ցանկացած ֆոնդից նույն չափի աջակցություն տրամադրի Ադրբեջանին։ Նախորդ տարի դա ստացվեց։ 10 միլիոն եվրո տրամադրվեց Հայաստանին, 10 միլիոն եվրո Ադրբեջանին։ Այս անգամ եւս դա կարող է աշխատել։ Սիարտոն նշեց, որ թեման քննարկել է նաև Հայաստանի գործընկերոջ հետ եւ ներկայացրել է հունգարական կողմի դիրքորոշումը։ Պանելային քննարկման անդրադարձ եղավ նաև Եվրամիության ընդլայնման հեռանկարին։ Չեռնոգորիայի արտաքին եւ եվրոպական գործերի փոխվարչապետը կարծիք հայտնեց, որ Եվրամիությունը տարիների ընթացքում տրանսֆորմացիաների է ենթարկվել եւ այսօր տեխնիկական ընթացակարգերը գերակայում են արժեքների նկատմամբ, ինչը անհրաժեշտ է շտկել։ Եթե Եվրամիության ընդլայնում տեղի չունենա եւ Չեռնոգորիան չանդամակցի միությանը մինչեւ 2028 թվականը, դա կխաթարի Եվրամիության նկատմամբ վստահությունը։ Մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ եւ շնորհակալ ենք այն երկրներին, որոնք աջակցում են մեզ։ Հունգարիայի արտգործնախարարը աջակցություն է հայտնել Եվրամիությանը Չեռնոգորիայի անդամակցությանը։ Նրա խոսքով անհասկանալի է, թե ինչու է ձգձգվում գործընթացը, քանի որ Չեռնոգորիան, որը Եվրագոտու եւ ՆԱՏՕ-ի անդամ է, որևէ սպառնալիք չի կարող ստեղծել միության անդամ դառնալով։ Նրա խոսքով նույն պատկերն է Սերբիայի եւ Հյուսիսային Մակեդոնիայի դեպքում։ Եվրամիության անդամների մեծ մասը հրապարակային մեկ բան է ասում, փակ դռների հետևում մեկ այլ բան։ Հանրության առջև նրանք կողմ են արտահայտվում ընդլայնմանը, իսկ երբ փակ դռների հետևում ենք, ներկայացնում են խոչընդոտների երկար ցանկ, թե ինչու միությունը չի կարող ընդլայնվել։ Անդրադառնալով Եվրամիությանը Ուկրաինայի միանալու հեռանկարին, Սիարտուն նշեց, չի կարծում, թե Կիևը մոտ ապագայում կկարողանա բավարարել անդամակցության համար անհրաժեշտ չափանիշները։ Նա շեշտեց, որ այդ հարցով պատրաստ են հանրաքվե անցկացնել, պարզելու արդյոք հունգարացիները ցանկանում են աջակցել Ուկրաինայի անդամակցության գործընթացին, թե ոչ։ Արդարության պահպանում օրենքի գերակայության համաշխարհային հրամայականը խորագրով պանելային քննարկմանը մասնակցում էր Հայաստանի գլխավոր դատախազը։ Աննա Վարդապետյանը պատասխանելով պանելային քննարկումը համակարգողի միջազգային իրավունքի եւ մարդու իրավունքների փորձագետ Շեյլա Փայլանի Հռոմի ստատուտի վավերացման կարեւորության մասին հարցին նշեց. Հռոմի ստատուտի վավերացումն իրավական ուղենիշ է, որը Հայաստանի հավատարմության հստակ արտահայտումն է հաշվետվողականության, արդարության եւ օրենքի գերակայության սկզբունքներին, ինչպես ներքին, այնպես էլ համաշխարհային մակարդակում։ Միջազգային արդարադատությունը կենսական դերակատարում ունի արդար եւ անվտանգ ապագայի ձևավորման գործում։ Հայաստանի համար այս ներգրավվածությունն ամրապնդում է ինստիտուցիոնալ կարողություններն ու արմատավորում այն ուղերձը, որ անպատժելիություն չի կարող լինել որևէ մեկի համար որևէ վայրում։ Ժամանակակից պետության ինքնիշխանությունը պաշտպանված է ոչ միայն նրա սահմաններով ու բանակով, այլև իրավական մեխանիզմների եւ ինստիտուտների ուժով ու հաստատակամությամբ։ Իրավական գործիքները ձևավորում են իրավական ռազմավարություն, ստեղծում անվտանգության ճարտարապետություն
հանրապետություն, սպառնալիքներից պաշտպանվելու եւ դրանց արձագանքելու համար։ Աննա Վարդապետյանի խոսքով միջազգային արդարադատության հետ դատախազության գործակցությունն ապացույցն է, որ Հայաստանը այն երկրների շարքում է, որոնք կարծում են, որ խաղաղությունը, անվտանգությունն ու ինքնիշխանությունը պահպանող վահանը արդարադատությունն է։ Մայա Խաչատրյան, լուրեր։